Ողջույն բոլորին, այսօր պատրաստելու եմ այսպիսի շատ գեղեցիկ և համեղ ուտեստ, մակարանով և սպանախով, որը անչափ համեղ է ստացվում և դուր կգա ընտանիքի բոլոր անդամներին։ Սկսենք պատրաստելը, վերցրել եմ սպանախ, այս տեսակի մակարոն, ձու, կարակ, ինչպես նաև աղ։ Առաջին հերթին պետք է լավ լվանալ և մի փոքր խաշել սպանախը։ Դրա համար եռացող ջրի մեջ լցնում ենք 1 թեյ գտալ աղ, խառնում ենք, այնուհետև սպանախը ես առանձնացրել եմ 2 մասի, ցողունները հեռացրել եմ, սկզբում եռման ջրի մեջ լցնում ենք այս ամուր մասը սպանախի, 1 րոպե թողնում ենք ջրի մեջ, այնուհետև ավելացնում ենք ցողունները, որպեսզի հավասարաչափ խաշվեն։ Ահա 1 րոպե անց կավելացնենք նաև ցողունները, կթողնենք ևս 1-2 րոպե և կհանենք ջրից, պետք չէ շատ խաշել։ Սպանախը ջրքամելուց հետո անհրաժեշտ է եփել մակարոնը։ Նույն կերպ ջրի մեջ ավելացնում ենք աղ և տեղափոխում ենք մակարոնը եռացող ջրի մեջ, եփելու ենք մինչև պատրաստվելը։ Ահա մակարոնը նույնպես ինձ մոտ պատրաստ է, լցնում ենք ամանի մեջ, այնուհետև տապակի մեջ դնում ենք կարակ և թողնում ենք որպեսզի այն հալչի։ Ամանի մեջ կոտրում ենք ձուն, համեմում ենք աղով, կարմիր և սև պղպեղներով, լավ հարում ենք ձուն և լցնում ենք թավայի մեջ։ Եվ շատ արագ, քանի դեռ ձուն ամբողջովին չի եփվել, ձվի վրա լցնում ենք սպանախը։ Լավ կխառնենք ձուն և սպանախը, որից հետո կավելացնենք մակարոնը։ Ահա և վերջ, մակարոնով և սպանախով համեղ ուտեստը պատրաստ է, կարող ենք արդեն մատուցել։ Լցնում ենք մատուցվող ափսեի մեջ և տաք վիճակում մատուցում։ Ահա և վերջ, իր հետևորդներ, այսօր էլ պատրաստել էի այսքանը, ասեմ, որ անչափ համեղ է ստացվել այս ուտեստը, խորդ կտամ փորձեք, դուք էլ համտեսեք, իսկ այսօր էլ պատրաստել էի այսքանը, շնորհակալություն հետևելու համար։